թողսեմին։ Թողսեմին դուրս արի իրանցտենից ու ես կօգնեմ քեզ ամեն ինչ կանեմ քո համար։ Սե ուղակի խնդրում եմ դուրս արի, թողսեմին, թող։ Բայց իմ քրոջ ընտանիքը ո՞նց կանդեմ։ Ես էլ ինձ չեմ կարա այդ մեղքի տակ ցմարեք։ Սեդ։ Ես էլ եմ նոր տուն եկել։ Տանը ոչ ոք չկար։ Ինչ լավ է կարալ, ես էլ ուզում եմ սուրճ խմեի, հեսա դնեմ գամ։ Ալիկ, ինչ-որ բան է ախը։ Ոստիկանությունից էին զանգել, երևի երեխունելի կանչեն հարցաքննության։ Ալիկ, խնդրում եմ, բաց թող։ Ես առանց քեզ չեմ ապրում, Սեթ։